44-օրյա պատերազմը, Ղարաբաղի շրջափակումը և 23-ժամյա պատերազմը։ Շատ ենք լսում իշխանության դեմ վայրահաճոցները Հայաստանում, որովհետև դրանով Ղարաբաղի հանցագործ պաշտոնյաները փորձում են ծածկել իրենց սարսափելի սխալները։ Այսօր խոսելու ենք Ղարաբաղի մայրաքաղաքի քաղաքապետարանի և նրա քաղաքապետ Դավիթ Սարգսյանի մասին, որը վերջին 5 տարիներին այնտեղ ստեղծել էր ամբողջական անօրինականություն։ 44-օրյա պատերազմի ժամանակ բոլորս Սփյուռքից օգնություն էինք բերում քաղաքապետարան, և ամբողջ բեռը կամ անհետանում էր, կամ գողացվում։ Քաղաքապետարանը դիտավորությամբ խնդրում էր բոլորին թողնել օգնությունը առաջին հարկի վերելակի մոտ կամ փոխանցել ինչ-որ անհասկանալի պահեստներ, որոնք առանց վերահսկողության ընդունում էին այն։ Ինչպիսի հրեշ պետք է լինել, որ 44 օրվա ընթացքում ոչ մի հաշվետվություն չկազմել, ոչ մի տեսանյութ չնկարահանել օգնության ընդունման մասին և ոչինչ չտեղեկացնել ուղարկողներին, բեռների ճակատագրի մասին։ Ինչպես կարող է երկրի մայրաքաղաքի քաղաքապետարանը ֆինանսական հաշվետվություն չունենալ և դրսևորել իրեն փողոցային քրեականի պես։ 44 օրվա ընթացքում քաղաքապետն ու նրա աշխատողները ոչ մի անգամ տեսանյութ չնկարեցին, որ ստուգեն մարդկանց վիճակը նկուղներում և ցույց տան, որ քաղաքում իշխանություն կա, ոչ թե անարխիա է։ Շատ մարդիկ այդ 44 օրվա ընթացքում անգամ 1 կիլոգրամ շաքար չստացան, մինչդեռ քաղաքապետարանի աշխատակիցների մտերիմները տուփերով կարագ էին ստանում։ Բոլոր 44 օրերը քաղաքապետը թաքնվում էր նկուղներում, փոխանակ շրջելու տներով ու ոգեկոչելու քաղաքացիներին։ Սա պարզապես խայտառակություն էր։ Շրջափակման ժամանակ քաղաքապետարանը հսկայական գումարներ էր ստանում Հայաստանի բյուջեից և կեղծ փախստականների ցուցակներ կազմում, որպեսզի գրանցումներից փող աշխատեր։ Այդպես էր գործում Ղարաբաղի մայրաքաղաքի քաղաքապետարանը բոլոր 35 տարիներին։ 23-ժամյա պատերազմի ժամանակ քաղաքապետը օգտագործեց Կարմիր խաչը, որպեսզի իր ընտանիքին դուրս բերի Ղարաբաղից։ Ադրբեջանը ցույց տվեց ամոթալի կադրեր, թե ինչպես էր Դավիթ Սարգսյանի կինը Էռնա Ջավադյանը փախչում։ Ինչպիսի ստոր պետք է լինել, որ քաղցկեղով հիվանդների փոխարեն սեփական կնոջը փրկել։ Մինչ Ղարաբաղի զինվորների կանայք երեխաների հետ նկուղներում էին, քաղաքապետի կինը փախչում էր քաղաքից։ Այդպես էիք ոգի տալիս քաղաքի բնակիչներին։ Իսկ ինչով էր քաղաքապետի կինը ավելի լավը, քան մյուս կանայք։ Հայ ժողովրդի պատմության մեջ Դավիթ Սարգսյանը կմնա որպես տականք։ Ինքը քաղաքապետը ամենուրեք իրեն գովաբանում էր որպես սպորտսմեն և տղամարդ, բայց նույնիսկ 10 րոպե չվերցրեց ավտոմատը, որ պաշտպանի իր հողն ու եկեղեցիները։ 44 օրվա և 23 ժամվա ընթացքում նա նստած էր նկուղում, խոզի նման համեղ ուտեստներ էր լափում և դողում էր վախից, ինչպես վախկոտ կենդանի։ Մինչ 23 ժամի ընթացքում հասարակ ղարաբաղցիները արյուն էին թափում և զոհվում Ղարաբաղի մայրաքաղաքի բնակիչների համար։ Նրա քաղաքապետ Դավիթ Սարգսյանը մեքենաներ էր գրանցում իր անունով և թալանում բյուջեն։ Հայաստանի քննչական կոմիտեն նրա դեմ բազմաթիվ քրեական գործեր է հարուցել։ Թող յուրաքանչյուր ղարաբաղցի զոհվածի ընտանիք իմանա, ինչի համար են իրենց որդիները կռվել և զոհվել այդ 23 ժամում, որպեսզի ձեր քաղաքապետ Դավիթ Սարգսյանը գողանա պետական ապարատի մեքենաները, փոխանակ կանգնելու ձեր որդիների կողքին խրամատներում և օգնելու։ Սիրելի ընթերցողներ, բոլորը պետք է իմանան Ղարաբաղի մայրաքաղաքի քաղաքապետարանի հանցագործությունների մասին։ Նրա աշխատակիցները բոլորը սրիկաներ են, սակայն իրենք կեղծ էջերից քննադատում են մեր վարչապետին։ Խնդրում եմ պատճենել լուսանկարը և տեքստը ու տեղադրել ձեր էջերում։ Հեղինակ՝ Ռոման Բաղդասարյան։